2025 թվականի հունիսի 30-ից մինչև 2026 թվականի հունիսի 30 ընկած ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնության պետական սահմանի բոլոր անցակետերում կներդրվի մուտքի և ելքի փորձնական կարգ օտարերկրյա քաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձանց համար։ Համաձայն սահմանված կանոնների՝ օտարերկրյա քաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձինք, որոնք նախատեսում են մուտք գործել Ռուսաստանի Դաշնություն վիզա չպահանջող եղանակով, նախքան այդպիսի մուտք գործելը, պետք է անցնեն գրանցման ընթացակարգը միասնական նույնականացման համակարգում և Ռուսաստանի Դաշնություն նախատեսվող մուտք գործելուց ոչ ուշ, քան 72 ժամ առաջ RUID բջջային հավելվածի միջոցով էլեկտրոնային եղանակով ներկայացնեն դիմում Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելու մասին, արտակարգ դեպքերում ոչ ուշ, քան 4 ժամ առաջ։ Սույն ընթացակարգը պարտադիր է Ռուսաստանի Դաշնության պետական սահմանն առանց վիզայի ռեժիմով հատող օտարերկրյա քաղաքացիների համար, բացառությամբ օտարերկրյա քաղաքացիների հետևյալ կատեգորիաների. Բելառուսի Հանրապետության քաղաքացիներ, դիվանագիտական և ծառայողական անձնագրեր ունեցողներ, 6 տարին չլրացած օտարերկրյա քաղաքացիներ և քաղաքացիություն չունեցող անձինք։ Նշենք, որ Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելու կարգը վիզային ռեժիմով, այդ թվում միասնական էլեկտրոնային վիզայով, մնում է անփոփոխ։